ինչպես տեսնում եք, Էրդողան անընդհատ սրում է իրավիճակը եւ դա պայմանավորված է ինքնորին համոզմամբ երկրում տեղի ունեցող ներքին խլրտումների հետ։ Խլրտումներով, քանի որ օրեցօր նրա վարկը ընկնում է եւ ազգայնական ուժերին ոտքի հանելու նպատակով նման քայլերի է դիմում Էրդողանը։ Իշենք տարիներ առաջ, երբ որ Արտուր նախարար Դավթոգլուն էր, նա հայտարարում էր, որ զրո պրոբլեմ հարևանների հետ։ Կյանքը ցույց տվեց, որ 100% պրոբլեմ հարևանների հետ, սկսած Կիպրոս Հունաստանից մինչև Վրաստան, դեռ նույնիսկ Վրաստանի հետ, որ բարի դրացական հարաբերություններ ուներ Թուրքիան, վատացան այն տեսանկյունից, երբ որ Էրդողանը հայտարարեց, թե Լոզանի կոնֆերանսի արդյունքները 2023 թվականին իրեն չեն բավարարում եւ Բաթումի մարզը Վրաստանին միացնել իրենց համար անընդունելի է։ Եվ այս վերջին քայլը, որ նա արեց, փաստորեն սա ձեռնոց է համաշխարհային քրիստոնյա հանրությանը, մասնավորապես Հունաստանին, ցույց տալու համար, որ ուժի դիրքերից ազգայնական քաղաքականություն վարելու տարբերակով Էրդողանը փորձում է իշ դիրքերը երկրում ամրապնդել, մի բան, որ զուգահեռաբար մենք տեսնում ենք նաև տեղի ունենում Ադրբեջանում, որտեղ Ալիևի վարկի անընդհատ անգումը Ադրբեջանում նրան մղում է ռազմաշունչ հայտարարությունների եւ ըստի դիվերսիոն գործողությունների Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ինչպես է կարծում, արդյոք դա կօգնի Էրդողանին համրապնդել իր դիրքերը, արդեն ինչ որ промежуточные итоги мы уже можем увидеть из этого решения, и то, что сегодня будет уже намаз. Ես կարծում եմ, որ դա ժամանակավորապես նա դիրքերը կհամրապնդի, որովհետև Թուրքիան նախկին Թուրքիան չէ։ Այդ ազգայնականությունը ճիշտ է, Թուրքիան միշտ ամրապնդել է կենտրոնական իշխանությունների դիրքերը, դրանից ելնելով է նման քայլերի դիմում Էրդողանը, բայց դա ժամանակավոր է, որտեղ թուրքական հասարակության մի հատվածը, հատկապես արևմտյան մասի հանրությունը կամաց-կամաց սկսել է եվրոպականանալ եւ չի ընկալում այդ մոտեցումները, որոնք որ միայն կացնային քաղաքականության տարբերակ է ենթադրում, եւ դրա համար է կարծում եմ, որ միայն ժամանակավոր է եւ գալու է մի պահ, որ ուղղակի Էրդողանի իշխանությունը վարկենապես փրկվի։ Ադրբեջան, извините, Турция оказывает политическую поддержку Азербайджану, особенно мы видим это в последнем обострении на армяно-азербайджанской границе. Как вы думаете, подобное поведение Турции в дальнейшем может оказать какое-то влияние на ситуацию и может ли это ухудшить ситуацию в регионе? Թուրքիան ինչպեսի վերաբերմունք, որ հանդես է բերել Արցախյան պատերազմի առաջին օրվանից, մինչև հիմա շարունակում է ժամանակ առ ժամանակ ել ավելի է սրում, բայց ես բացառում եմ Թուրքիայի միջամտությունը ռազմական կոնֆլիկտին, որովհետև նա կարող է կամավորական ջոկատներ ստեղծելու, մասնակետներ ուղարկելու տարբերակով աջակցել Թուրքիային զենք, զինամթերք եւ այլն, սակայն դրանից ավել նա քայլ չի անի, որովհետև նա շատ լավ հասկանում է, որ բախվելու է Ռուսաստանի հետ, իսկ սա այն դեպքն է, որ Ռուսաստանը չի հանդուրժելու, որովհետև Թուրքիայի եւ Ռուսաստանի մեջ առերես որքան էլ թվում է, թե նորմալ միջպետական հարաբերություններ գոյություն են, բայց վիհը շատ խորն է, մասնավորապես դա Ղրիմով եւ Սիրիայով է պարունակված, որտեղ Էրդողանը եւ Կիևում եւ Անկարայում բազմիցս հայտարարել է, որ երբեք չի ճանաչի Ղրիմի միացումը Ռուսաստանին, հանգամանք, որ իհարկե անանընդունելի է Ռուսաստանի համար, եւ երկրորդը Հայաստանի հետ բախվելու պարագայում բնականաբար ուղղակի բախումը տեղի ունենա Ռուսաստանի հետ, եւ այս առումով Թուրքիան կարծում եմ, թե էական ազդեցություն չի կարող տարածաշրջանի վրա ունենալ, բացի հողորտանքից, եւ իհարկե որոշ վտանգ ես տեսնում եմ միայն Նախճիվանի պարագայում, որտեղ այնտեղ ցուկական ռազմապահազա է ձևավորվում մեր աչքի առաջ, որը որ կարծում եմ Ռուսաստանը համենայն դեպս պետք է ցույց տա եւ ամեն միջոց ձեռք առնի, որպեսզի Նախճիվանում թուրքական ազդեցություն օրեսը չառնի։